Սիրելիներ, գրեթե միշտ որևէ բարի, հաճելի, անհոգս վիճակում գտնվելով ակամայից հիշում ենք Աստվածաշնչյան դրախտի մասին պատումը։ Դրախտի վերաբերյալ յուրաքանչյուր մեկի պատկերացումները տարբեր են։ Թվում է, թե մարդը երկնային դրախտը պատկերացնում է այնպիսին, ինչպիսին ցանկություններ ու երազանքներ ունի այս երկրավոր կյանքում։ Աստված, ստեղծելով երկրային դրախտը, մարդուն ապրեցրեց այնտեղ, լինելու Տեր և Իշխան։ Հնարավորություն ընձեռեց նրան այդ հողակտորի վրա պահպանելու հենց իր համար ստեղծված դրախտը։ Մարդը ապրում էր դրախտում, վայելում տիրոջ ներկայությունը անհոգ էր։ Սակայն մարդը չգնահատելով իր մեջ իր արարչի նմանությունը հեռացվեց դրախտից։ Աստուծ հեռացված մարդը սերնդեսերունդ իր գենետիկ հիշողության մեջ պահեց երանական դրախտի տեսիլքը։ Այդ տեսիլքի շողն է բուն բարեկենդանը, որ այսօր մեծի պահոց 50 օրերին նախընթաց հառնել է մեր առաջ և յուրաքանչյուրիս հոգու ծածուկ միանկյունում բորբոքել դրախտային երանական և սքանչելի վիճակի վերհուշը։ Տարվա մեջ դրախտի քաղաքացի զգալու այս մեկ օրը հնարավորություն է մտահայելու, թե ինչից զրկվեցինք և հետևյալ 50 օրերը պահեցողության ընթացքն այն ուղին է, որը մեր տիրոջ Հիսուս Քրիստոսի հրաշափառ հարությամբ դառնում է դեպի դրախտ վերադարձնող միակ ճանապարհը։ Թերևս մարդուն անհրաժեշտ էր կորցնել դրախտը, հասկանալու համար կորցրածի արժեքը։ Այս օրը յուրաքանչյուրս մեզ թույլատրելով կերակրի սովորականից փոքրինչ առատություն, երեկոյից իսկ սկսյալ պահեցողությամբ և ներհայեցողական վարքով ընթանանք դեպի մեր Տեր Հիսուս Քրիստոսի հրաշափառ հարությունը։